Բարև ձեզ, երկրի հարցը ծրագրն է եթերում։ Հայաստանյան քաղաքական դաշտում շարունակվում է հարաբերական լռության եւ սպասումների ժամանակաշրջանը։ Մի կողմից միջկուսակցական քննարկումներ են կապված հնարավոր կոալիցիայի կազմավորման սկզբունքների եւ պայմանների շուրջ, մյուս կողմից ներկուսակցական քննարկումներ են կապված խորհրդարանական խմբակցությունների կազմերի շուրջ։ Այսօր մենք փորձելու ենք շոշափել հետընտրական տրամադրությունները Հայազգային կոնգրեսում։ Երկրի հարցը ծրագրում ես այսօր զրուցելու եմ Հայաստանի նախկին վարչապետ, Հայազգային կոնգրեսի անդամ, ազատություն կուսակցության նախագահ Հրանտ Բագրատյանի հետ բարի երեկո։ Բարևձեզ։ Ինչ վիճակ է ձեր մոտ այս խմբակցության հետ կապված, արդեն ամեն ինչ պարզ է, թե քննարկումները շարունակվում են, կարծում եմ Լևոն Տեր-Պետրոսյանի ինքնաբացարկից հետո արդեն խմբակցության կազմը հայտնի ամբողջությամբ։ Ну, кажется, թե հա, իհարկե։ Կազմի հետ կապված խնդիր չի։ Դա խնդիր չի, չէ։ Իսկ խմբակցության ղեկավարի հետ կապված։ Այդպես քննարկում դեռ չի եղել։ Խմբակցության ղեկավարի հարցը կարևոր չի։ Ну, կարևոր է, բայց նախ եւ առաջ երևի ճիշտ կլինի այդ հարցը քննարկել, երբ որ արդեն վերջնականապես լուծված կլինի մանդատների հարցը։ Այսինքն մանդատներին էլ դերևս վերջնականապես լուծված։ Չէ, մոտարապես լուծված է, դա տեսնում եք, ինքնաբացարկներ կան, տեսնում եք, ոմանք պնդում են, թե պետք է այդ մանդատները վերցնել, այնուամենայնիվ, երբ որ արդեն ակների վաբար մոտ օրերս կենտրոնական ընտրական հանձնաժողովին քանձվում են համապատասխան փաստաթղթերը եւ մանդատների հարցը կլուծվի, երևի դրանից հետո արդեն կանդրադառնանք խմբակցության ղեկավարի հարցին։ Խմբակցության ղեկավարի հավակնոտ որպես նաեւ ծերանուն է շրջանառվում։ Դե գիտեք, իշք այդտեղ մեծ դիտանել պետք չի, 7 հոգի են, 7-ի անունել կաղեր շրջանարվել, 77 հոգի չենք, 7 հոգի ենք։ Չէ, ես ինչ եմ անպայման շեշտադրում ձերը, որովհետև չգիտեմ ձեզ համար ոնց կարևոր է, թե այդ 7-ից ով կլինի, ով չի լինի, բայց ես կարևորում եմ հատկապես ձեր անունը այն առումով, որ ոչ միայն եւ ոչ այնքան բուն խորհրդարանում աշխատանքի առումով ըստ օրենքի խմբակցության ղեկավարը իրավունք եւ հնարավորություն ունի մասնակցելու նաեւ կառավարության նիստերին եւ ենթադրում եմ, որ եթե Հրանտ Բագրատյանը լինի խմբակցության ղեկավար, ապա կմասնակցի կառավարության նիստերին եւ ես պատկերացնում եմ, թե ինչեր կկատարվեն կառավարության նիստերին, հա՞։ Դե կառավարության նախկին ղեկավարը կառավարության նիստին, որ այսքան ժամանակ կոշտ քննադատում է կառավարության գործունեությունը, տնտեսական քաղաքականությունը եւ այլն, ու ժամանակին թերթել են եւ 100 քայլը եւ այս բացնամակների այդ փոխհրաձգությունը հիմա կառավարության նիստ կարող է տեղափոխել այդ ամեն ինչը։ Ճիշտ եմ ենթադրում։ Հնարավոր է։ Հնարավոր է։ Իսկ բան բացառել պետք չի, բայց առաջ չգնենք, չստապենք։ Վերջնաշով խմբակցության ղեկավարը նաեւ պետք է սիրի մի աշխատանք, պետք է բավական տոլերանտ լինի այլ խմբակցությունների շփվելիս։ Հա, չէ, ես նկատում եմ, նշեցի, ոչ միայն եւ ոչ այնքան բուն խորհրդարանում այդ կազմակերպական աշխատանքներ այլ խմբակցության կառավարության նիստերն են, ես խմբակցության ղեկավարին արդեն պատասխանեցի նկնում այդ ինֆորմացիան կառավարության նիստերից։ Լավ, այսքան տարի դուք կոշտ քննադատում եք կառավարության գործունեությունը, տնտեսական քաղաքականությունը։ Իհարկե, նշեցի, որ ծանոթացել եմ եւ այդ 100 քայլ ծրագրին եւ բացնամակների այդ հրապարակումներին եւ այլն եւ այլն։ Անկեղծ ասեմ, ձեր փաստարկները ավելի համոզիչ են թվում ինձ, միգուցե ես սուբյեկտիվ կարծիք եմ հայտնում, պարզապես ելնելով նրանից, որ այսքան ժամանակ աղքատությունը շատանում է, արտագաղթը մեծանում է եւ այլն, եւ կառավարության ասածը ավելի քիչ համոզիչ է, քան ընդդիմության ասածը, բայց մեծ հաշվով եթե վերցնում ենք հիմա տնտեսական քաղաքականություն մշակող իրականացնողները եւ ձեր կառավարման ժամանակ տնտեսական քաղաքականություն իրականացնող մշակողները, կարելի համարել նույն սերնդի, նույն լիբերալ արժեքները կրողներ, հա, եւ ի՞նչն է այդտեղ բաժանել, ի՞նչն է դարձել այս հակամարտության քննադատության հիմնական թեման։ Ընդամենը վատ աշխատանքը, թե ուրիշ բան կա։ Այո, դուք ասում եք նույն սերնդի, նույն լիբերալ արժեքներ, այդ նույն լիբերալն էլ շատ տարբեր է, ում նկատի ունենք։ Իմ կառավարությունը դա նախ եւ առաջ եղել եմ ես, եղել են 2-3 մինիստրներ, տնտեսագիտական թիմն եք ուզում, երկու շատ կարևոր խորհրդական, որոնց երկուսին էլ համարել եմ աստ տնտեսագիտության մեջ։ Ես եմ կարծում, որ այսօր նույն թիմն է։ Այս թիմին եւ Տիգրան Սարգսյանին, եւ Տիգրան Դավթյանին, օրինակ ես էկոնոմիկայի նախարարությունում, եթե շխություն չի դարձում, դարձել եմ բաժնի վարիչ։
Վաչե Գաբրելյանի ժամանակին ուղարկել ենք Ամերիկա սովորելու մի խումբ երեխաների հետ այն ժամանակ երիտասարդ էր։ Միգուցե չափազանցի ասելով նույն սերունդը չի, բայց էլի նույն այդ գաղափարական, այսինքն փիլիսոփայության ես կարծում եմ, որ այդ սերունդը, եթե մի բան պատկերացնենք, որ այս սերունդի մի մասը այն ժամանակ մեր հետ աշխատում էր, ես կարծում եմ, որ նա նախ առաջնայինք առաջ չգնացին գիտելիքների առումով։ Ոչ չեմ պարապում, չեմ գրում։ Շատ կարևոր է դա տեսակը դառնալ գրել։ Ուղարկել եք սովորելու հետո չեն սովորել։ Չէ, չէ, այնուամենայնիվ երևի մենակ իրան սովորելով չի։ Չեն տիրապետում ժամանակակից մեթոդոլոգիայի տնտեսագիտության կառավարման։ Շփոթվում են նրանից, որ հանրապետությունը խեղճ վիճակում է։ Ես կարծում եմ, որ լրացուցիչ գիտելիքների պաշարը նրանց չէր խանգարի։ Մանավանդ, որ պետք է նկատի ունենալ, որ եթե մեր ժամանակ, ասենք համաշխարհային բանկը կամ վալյուտային ֆոնդը, դրանք համատարար ուժեղ տնտեսագետների թիմ էին, և կամ դեսում պարզապես կարգադրել էր բոլոր լավագույն ուժերը կենտրոնացնել Հայաստանի վրա, որովհետև Հայաստանում կար մի կառավարություն, որ կարող էր հաջողակ օրինակ ցույց տալ, և ինչպես գիտեք, այդպես էլ համարվում է մինչև 96 թիվը։ Հիմա այնտեղ ընդհակառակը որակի իջնում է, և համաշխարհային բանկում, և վալյուտային ֆոնդում։ Իշեք միայն դրամի կուրսի ելևէջների հետ կապված Դոմինիկ Շտրոսկանի ծիծաղելի հայտարարությունները. Մեկ պաշտպանում էր ֆիքսված կուրսը, մեկ պաշտպանում էր ապակենտրոնված կուրսը։ Բերեմ ձեզ օրինակ, Նինկե Օմեսկար, այսօրվա Գիլերմո Տոլոսայից առաջ, փետրվարին նստած եմ այդ կնոջ մոտ, հանդիպում ենք, ասում եմ, գիտեք 10-12%-ով ցանկում է սպասվում, ասում է, չէ, ոչինչ, պլյուս 8%-ով կվերջացնենք, 2009 թվի մասին է, հլա ինքը լավ էր, կառավարությունը, չէ, պլյուս 4, կառավարությունը ծագրում էր պլյուս 8%, այսինքն այդ թիմը բացարձակապես արժեք չունի, ի վերջո Հայաստանը այսօր չի համարվում, չի համարվում էքսպոնատային, հասկանում եք, Հայաստանը չի համարվում օրինակելի, չեն ուղարկվում այդ ուժերը, ներսում էլ այդ թիմին, մեր թիմին, մեծ հաշվով փոխարինել շատ ավելի թույլ է, հետո այս թիմում ես չգիտեմ մեկը, որը գեր ժամանակակից տնտեսագիտության տեսություններով զբաղվում է, ունի գեր ժամանակակից փորձը, պարզապես գիտելիքների պակասի խնդիր էլ կա։ Ես որ հարցը տվեցի, մտածում էի, որ ի վերջո, եթե նույնիսկ տարբեր սերունդներ, հա, ձեր սերունդը մի քիչ ավելի ավակ, մնաց եկողները ներկա կառավարությունը ավելի երիտասարդ, բայց ընդհանուր փիլիսոփայությունը նույնն էր, ընդհանուր ուղղվածությունը այդ լիբերալ արժեքները նույններին, ես հասկանում եմ, այսքան ժամանակ, որ հարցազրույցներ անում եմ, ասենք, եւ տնտեսագետների հետ, եթե խոսում են սոցիալիստական կամ սոցիալիստամետ կուսակցությունների ներկայացուցիչ տնտեսագետները, այնտեղ մոդելների տարբերություն էր ձեր առագայում, ցանկացած հասկանալ, թե ի վերջո այս տարբերությունը որն է, եթե մոդելը ընդհանուր առմամբ նույնն է, լավ չի կատարվում, ասում եք դուք գիտելիքի պակաս կա, ի՞նչն է, որ այսքան կոշտ հակադրություն է ստեղծել։ Ասեմ ձեզ, նախ որ երիտասարդ են, կարող է մի քանի տարի, 5 տարի միջին երիտասարդ լինեն, դա ոչինչ չի նշանակում, գործում են ավելի հին մեթոդաբանությամբ։ Ես այսօրվա կառավարությունում, իշխանությունում չեմ ճանաչում գործող մի տնտեսագետ, որին կամարեի կլասնի, այսինքն, որը տիրապետում է անցել է ժամանակակից տնտեսության բոլոր նուրբ ելևէջները, որը ունի կառավարությունում կամ միջազգային բաների փորձ աշխատանքի, սա մեկ։ Երկրորդը, ես ես խնդրում եմ, բերեք չնանցանենք սոցիալիստ լիբերալիզմ, օրինակ, հագի 100 քայլը ընդունելի է բոլորի համար, եւ սոցիալիստական, եւ լիբերալ։ Հիմիկվա աշխարհը սոցիալիզմ ու լիբերալ չի, ձեր առջևը լիբերալ չի նստած, եթե դուք ծանոթեք թեկուզի մի գրքին հասարակության և պետության, այնտեղ կա ցիկլերի տեսությունը, որտեղ ես ապացուցում, որ 20-25 տարի մեկ հասարակությունը սիրում է ապակենտրոնացվել, կենտրոնանալ, ապակենտրոնանալ, կենտրոնանալ, ես կարող եմ վաղորոք ասել, 20 տարի մեկ կարող ենք դառնալ սոցիալիստ, 20 տարի հետո լիբերալ։ Հիմա եթե դուք կառավարություն կազմելու հնարավորություն ունենայիք, կկենտրոնանայինք, թե կապակենտրոնանայինք։ Հիմա պետք է ապակենտրոնանալ, հիմա մենք որևէ լիբերալիզմի հետ չունենք կառավարություն, պետական կապիտալիզմ արել են մրցույթ, տվել են ենթարեք, ովալ, չեմ ուզում առանձին ընկերության անուն տալ հիմա, դիզվարելիքի մրցույթ վերջերս հայտարարեցին, չեմ ուզում անուն տալ հիմա, հասկանում եք, ինչի, ինչի համար, ոչ ոք չգիտի, կամ լիբերալիզմ հետ ի՞նչ կապ ունի, մի տարի մտցրեցին ապան, մի տարվա մեջ կանոնադրական հիմնադրամը, կենտրոնական բանկը 30 միլիոնից դարձեց 500 միլիոն դրամ, ինչի, ինչի չենք ուզում, որ Գյումրիում էլ լինի մի հատ ապահովագրական ընկերություն, պարզ է, 500 միլիոն են դարձել, որ նորը չառաջանա, չէ։ Բերեմ ձեզ, միայն շատ պարզ օրինակ,
մեն ապավագրականի հետ կապված չի։ Ասենք արդյունքը կենսաթոշակային բարեփոխումներն են։ Ասում ենք սխալ են։ Այդ օրենքները, այո, ջնջեք այդ օրենքները։ Շատ խոսքը։ Տալու են այդ 5-6 ապավագրական ընկերության, օրինակ, ինչի համալսարանը, Երևանի պետական համալսարանը իր կենսաթոշակային ֆոնդը չանի։ Ինքն էլ իր զբաղվածություն ունենա, բացի համալսարան լինելուց, մի 50 հոգի ֆոնդում աշխատեն։ Այդ մասին շատ են խոսում։ Այսինքն, այստեղ հիմա դուք կարող եք բարերը խաղալ, այստեղ կարևորը լիբերալ կամ սոցիալիստ չի։ Այստեղ կարևորը քտրի էությունն է։ Եթե կարելի ապակենտրոնացնել, ինչու՞ չապակենտրոնացնենք։ Ինչու՞ Ռուսաստանում բանկ բացելու համար 3 միլիոն դոլար հերիք է, Հայաստանում 15 միլիոն դոլար է պետք, եւ որ Ռուսաստան Հայաստանից մեծ է քան անգամ։ Այստեղ լիբերալիզմը, սոցիալիզմը։ Լավ, հասկանալի է։ Հիմա ստեղծված վիճակում հնարավոր դուք համարում եք, էլի ծրագիրը չեմ ուզում ամբողջական բնականաբար հնարավորություն չենք ունենա, հա 100 քայլի եւ այլ։ Ինչ էր կարելի հնարավոր անել ներկա պայմաններում, որ եթե ոչ արմատական գոնե հասարակության համար նկատելի փոփոխություն լիներ։ Մի քանի քայլ, 2-3-4 քայլ, հա։ Օրինակ, հակի առանցքային կետերից մեկը։ Նվազագույն աշխատավարձը դարձել ամենջապես 72,500 դրամ։ Ասում են չկա այդքան միջոցներ։ Ով, ով ասում։ Կառավարություն։ Իսկ ով ասես միջոցապետ դրամը։ Փոխպետ չի տա։ Չէ։ Չէ։ Այդ գալուս Սահակյանն ասում։ Է հիմա ինքը չի հասկանում ասում։ Մեկը նախարարներից մեկը։ Մեր միջին աշխատավարձը 118,000 դրամ է։ Շատ ավելի բարձ է, քան թե նվազագույնը։ Այն նվազագույնը դարձել 72,000։ Պարզապես ցախ չի պահանջվում։ Համարյա չի պահանջվում։ Դու պարզապես ստուպելու եք մասնավոր բիզնեսում 72,500 պակաս աշխատավարձ պակաս, ասենք մատուցողուի չպայն հավաքարար։ Դուք ծվերն եք վերաստելու։ Իսկ ծվերը որտեղ եք վերաստելու։ Տնտեսյունում։ Տնտեսյունում մտե։ Խնդրեմ։ Նո, ասում եք ծվեր օլիգարխների մոտ։ Հասկանալի է, ծվեր օլիգոպոլյաններ, մենաշնորներ եւ այլն, ես ամեն ինչի մասին կառավարություններ խոսում եմ, այսինքն չէ, չի խոսում, դա դու բարձրացնի նվազագույնը։ Խոսում է, ո՞նց։ Դու բարձրացնի նվազագույնը։ Ասում եմ, պետք է պայքարենք ծվերի դեմ, պետք է պայքարենք եւ այլն, եւ այլն։ Ահա ծվերի դեմ պայքարելու համար ախտորոշման մասով ճիշտ են, չէ՞։ Չէ, ծվերի դեմ պայքարելու համար 30 քայլա պետք։ Քայլից մեկը բարձրացեք նվազագույն աշխատավարձը։ Չենք ասում է 130,000 դարձեք, այդ դեպքում ծախս է պահանջելու։ Ես քեզ ձեզ կարող եմ 30 քայլ իրար հետ, եթե ժամանակ ունեք, ասեմ ծվերի դեմ պայքարել։ Մցրեք պրոգրեսիվ եկամտահարկ։ Դա ի վերջո զիջեցին իմ ասածին։ Մի քես տարի առաջ մցրեցին պրոգրեսիվը 25% 2 միլիոն աշխատավարձ դեպքում, բայց մենք այդ պրոգրեսիվն էինք ուզում։ Մենք 2 միլիոն դեպքում 40% հասկանալի է, բայց ձեր ժամանակ էլ, ձեր կառավարության ժամանակ էլ, հատկապես վերջին շրջանում, ձեր պաշտոնավարման վերջին շրջանում, էլի այսպես բարձրաձայն խոսվում էր եւ տնտեսության արատների եւ ստվերի եւ կոռուպցիայի մասին։ Ես հիշում եմ առաջին նախագահի ելույթը, որ երկրում կաշառակերությունը կոռուպցիան հասել են վտանգավոր աստիճանի եւ այլն եւ այլն։ Այն ժամանակ էլ էլ նույն բանը, այսինքն ինչ է։ Չէ, եղբայր, նույն բանը չի։ Նույն բանը չի։ Այն ժամանակ կար կոռուպցիա ստվեր։ Ես այն նոր երիտասարդ պետությունում հարկերով հավաքում էի հնայի 22%-ը։ Այս մարդիկ հավաքում են 16%-ը։ 22-ը պիտի 30 դառնար, ոչ թե 16։ Վատացել է։ Իմ ժամանակ ծվերային տնտեսությունը գույցունի միջազգային կազմակերպություն Transparency International կոռուպցիան ծվերը հաշվում է։ Ծվերային տնտեսությամբ մենք 150 ասենք երկրների մեջ 75 տեղում ենք, վատ էր։ Հիմա 150 մեկ երկրի մեջ 124-րդ տեղում ենք։ Ավելի է վատացել։ Կրկնակի։ Ուրեմն գիծը ճիշտ է, գիծը ճիշտ է, այն ժամանակ բարելավում էր աստիճանաբար։ Այսինքն մենք այնքան աբուրով մարդիկ էինք, ասում էինք, վատ է։ Իմ ժամանակ բյուջեն 8 միլիոն դոլարից 3 տարում դարել է 350 միլիոն դոլար։ Հիմա դարել է 22 միլիարդ, ճիշտ է, այդ պետք է հաշվես դոլարի արժեզրկումը, իրականում բյուջեն չի ավելացել, որ դու հաշվում ես։ Բայց այդ բյուջեն կազմում էր այն վաղ ժամանակվա հնայի 22%-ը, իրանցը 20-16%։ Դեսեք, հիմա որ ասում եք, ես քիչ եմ ունում սկսեմ շատ ոգևորվել, հա, որովհետև համոզի չեն տվում։ Եթե չհիշեմ այն ժամանակվա վիճակները, ասենք այդ նույն շոկային թերապիան, նույն այդ վաուչերների բաժանումը արագ նորից հավաքում եւ այլ, մի խոսքով այն ժամանակվա արատները, եթե չհիշեմ, նույն երիտասարդների համար միգուցե ավելի շատ ոգևորիչ կլինի։ Բայց ինձ հետաքրքիր է, թե հիմա եթե ամեն ինչ ճիշտ է ասվում, գիտականորեն, տեսականորեն բացատրվում է, այս դեպքում ինչպես բացատրել, որ բնակչության մոտ կամ ընտրողների մոտ
7% մոտ հավանություն արժանացավ այդ նույն տնտեսական ծրագրերը, այն դեպքում, երբ որ երկրում իսկապես ամենասրված խնդիրը տնտեսական, սոցիալական, քաղաքականությունն է, մարդկանց աղքատ վիճակն է։ Արթուր, մի նախադասությամբ ասեմ, այն ժամանակվա մասին անցնենք առաջ։ Երբեք չենք ասել հիանալի եղել։ Բայց ես տալիս եմ ավելի բարձր աշխատավարձ, քան Ադրբեջանը։ Ավելի բարձր թոշակ, քան Ադրբեջանը, Վրաստանի մասին չեմ խոսում։ Մենք հաղթեցինք իմ կառավարության եղավ բոլոր հաղթանակները պատերազմի։ Գործարկեցինք ատոմական 95-24 ժամ հոսանքուն ժողովուրդը։ Ու տարեկան մենք ունենք իրական 6-7% աճ։ Աղքատության շեշտակի կրճատման պայմաններ։ Աղքատությունը կար, ոչ ոք դա չի վիճում։ Աղքատությունը ինչ ժամանակ իդեպ մոտ 45-50% է, դուք չեք վիճարկում, բայց Ադրբեջանում 65 էր, Վրաստանում 85։ Հիմա ինչի այսօր չեն գնում ժողովուրդը սրան։ Մենք ունենք բռնապետություն։ Ներեցեք, ձեր ժամանակ ասում եք պատերազմը լիովին ընդունելի է, հա, պատերազմը, պատերազմը եւ հնարավոր չէ։ Հիմա էլ ասում են ֆինանսատնտեսական գլոբալ համաշխարհային միջազգային ճգնաժամը դա է պատճառը։ Այդ համաշխարհային ճգնաժամը աշխարհը իջել է 1.7%-ով, աշխարհի հնան կրճատվել է։ Նույն Ամերիկան, որը պատճառն է ճգնաժամի 2%-ը կրճատվել, Հայաստանում կրճատվել է 14.5%։ Մենք աշխարհում 4-րդ տեղն ենք։ Այդ կրճատման մեջ 208-ը պետության մեջ 205-րդ տեղն է։ Լավ, հիմա այն մասին, թե ինչու մարդկանց համար ընդունելի, ընկալելի, հասկանալի չեղավ եւ վստահություն չհայտնեցին, այսինքն 7%-ի չափով եղավ վստահությունը։ Հա, բարձր ռեյտինգ ուներ։ Մենք հասցրեցինք ապրիլի վերջին իմ կարծիքով 35-40%։ Բայց, հա, ես ուներ 200-300,000-անոց միտինգներ կատարվում եւ այլն։ Հիմա ինչը մեզ խանգարեց։ Առաջինը իշխանությունների գործը, սկսեմ մեզանից։ Նախ ասեմ, որ ես կարծում եմ, որ մենք վատ, այնուամենայնիվ վատ ընտրակարաշություն արինք։ Բոլոր դեպքերում 7%-ը ցածր է, մենք հիմա կգտնենք մեղավորները իշխանության մեջ, բայց նաև մեզ պետք է մեղավորը, ուրեմն այդքան լավ հասանելի չէ։ Հասկանում եք։ Խարոշչություններ ավելի շատ պատճառը, թե մինչև խարոշչություն ասեմ, չէ, խարոշչություն ասեմ, հաստատ առաջ։ Հիմա իշխանությունները 2003-ի հետո մի քիչ ավելի շատ 7-ին եւ հիմա 12-ին մի մեխանիզմ են մշակել։ Մեխանիզմի անունն է բոլոր նրանց, ովքեր կաշկանդված չեն պայմանավորվածությունը, պետք է հասնի ընտրակաշարք։ Եթե 2007-ին այս բանը լավ գործում էր գյուղերում եւ փոքր քաղաքներում, այսօր նրանք ծավալվեցին ընդ ինչեւ մեծ քաղաքներ։ Պիտի իմանայիք, չէ՞ դուք։ Չէ, չէ, գիտենք, գիտենք, շուտ նորություն չէր։ Գիտենք, հիմա էլ ասում ենք սա։ Նրանք ստացել են շուրջ համամասնականով 620,000 ձայն, 470,000 ձայնը, 135,000 ձայնը դեն գնվել է։ Վերջնական սպառողին հասել է $25 միլիոն, մենք դա էլ գիտենք։ Ընդհանուրը ծախսել են մոտ 100 միլիոն, որտեղ 75-ն էլ իրանց մեջ է մնացել։ Պետք է 100 ծախսած, որ 25 գարցնի ժողովրդին։ Հա, քիչ ամենում դրանք հարկենք այդ փողը։ Որս դրա նախաձեռնությունը հանդես բերեք։ Հա, հիմա այս մեխանիզմը կատարյալ աշխատում է։ Օրինակ ես երեք չեմսոր եղա գյուղերից մեկում, ես ամեն չեմ տալիս։ Մարդիկ չեն ուզում գան հանդիպել ամոթից։ Հիմա իշխանությունը նպատակ է դրել ամբողջ ժողովրդին ներգրավել կաշարքի գործընթացի մեջ եւ ինչ որ ձեւի հանցագիծ սարքել։ Բայց ախր դուք ունեիք մի այսպես ամրակուր հավատարիմ համախոհների մի հսկա բանակ, այդ միջնորդ բաները մինչև այս ընտրակաշարքին հասնելը ինչ որ բան տեղի չունեցավ, վստահության պակաս, որ մարդիկ որոշեցին լավ չեղավ, գնանք այդ ընտրակաշարքը վերցնենք։ Չէ, գիտեք ինչ կա, ի վերջո տեղի ունեցավ նա, ինչ որ մենք զգուշացնում էինք, աղքատությունը խեղդում է մարդկանց։ Սա շատ կարևոր հանգամանք։ Սա շատ ավելի էական դուրս եկավ։ Ես ստացել եմ մի վիճակ, որովհետև մարդիկ կաշարք վերցնեն, պետք է աղքատ լինեն։ Որովհետև աղքատ լինեն, պետք է կաշարք վերցնեն։ Ես օրինակ նույնիսկ մտածում եմ, որ սեպտեմբերին մենք երևի կսկսենք նոր Հայաստանի քաղաքացիների հավաքագրումը, կսկսենք անձնագրեր բաժանել։ Եվ կասենք այդ նոր Հայաստանում կաշարք չենք վերցնում։ Պարոն Բագրատյան, մինչև դա, մինչև այս քարոզարշավը, մինչև նախընտրական վիճակներին հասնելը, ձեր գործելավ ոճը, չգիտեմ, տակտիկա, ստրատեգիան եւ այլն, այն որ մի կողմից ուզում էիք երկխոսություն ծավալել իշխանությունների հետ, մյուս կողմից ժողովրդին պահել հրապարակում, այդ երկխոսության ժամանակ ի վերջո կարծես թե իշխանությունը հասավ ավելի արդյունավետ օգտագործել այդ երկխոսությունը, հա, իրան ընդհանրացնել պետ, որպեսզի ձեր օգնությամբ Եվրոպայում նկարի ժողովրդավարական Հայաստանի կերպարը, դուք դրան օգնեցիք, հետո ժողովուրդն էլ տեսավ, որ այդ երկխոսությունից որևէ բան դուրս չեկավ, այդ երկխոսությունը ցախողվեց վստահության որոշակի պակաս, հետո սկսեցիք
համագործակցություն կամ քաղաքագիտական վերլուծություն անել իշխանության մյուս կուսակցության հետ։ Այս ամեն ինչ ազդեցություն պիտի ունենա, ինչ է, անկախ նրանից ժողովուրդը աղքատ է, անկախ նրանից ժողովուրդը այդ աղքատությունից պիտի գնար այդ ընտրակաշարքին եւ չէ, թե չէ։ Եթե այդ հիասթափությունը չներ, միգուցե այդ ընտրակաշարքին գնացողներն էլ այդքան չլինեին։ Գիտեք, երրորդ մոմենտն է ուզում ասել, որ մեզ բանալ, հետո վերադառնամ ձեր հարցի պատասխան։ 52000 բյուլետին անվավեր է, եւ այդ բյուլետինները 3-ը 7-ն ճնջացրի, 3-ը 7-ը։ Ես եղել եմ 3 տեղամասում, 8-ի 05-06-07 տեղամասերում։ Այսինքն մարդը կաշառքը վերցրել է, 7 համար հանրապետականն է դրել, բանը, գալիչքան, միապտի 3-ը, քանի որ հակա եղել։ 52000 բյուլետին այդպես։ Հիմա այնուամենայնիվ ես ասացի, ընդունում եմ, որ մենք էլ ենք սխալներ արել, հա։ Ես միանշանակ չեմ ասում կաշառք վերցնելը։ Չնայած դրա դեմ, օրինակ Փետրվարին լինելով նախագահական, ուզում եմ հասկանալ ինչպես ենք պայքարում։ Ես հաջորդ հարցը ստայեր լինելու, հաջորդ հարցը ստայեր լինելու։ Քանի որ դարձուկ ես առաջ եկա։ Հիմա հանրապետական կուսակցության հետ երկխոսության իմաստով։ Գիտեք, մենք այդ երկխոսության մեջ իմ կարծիքով մենք ընտրություն չունենք։ Մենք ունենք 140 հոգի բանտերում նստած, այդ թվում մարդիկ, որոնք վատ վիճակում են։ Մենք ունենք այդ ճնշումը։ Եվ ինչ որտեղ հիշում եք, ես անցյալ տարի հունիսին հանդիպ ունեցա Հայելի ակումբում, ասացի Կազան գնալուց առաջ Սերժ Սարգսյանը լավ ֆորա ստացավ մեզանից։ Բայց ասացի ինքը գիտի, ինքը եթե ուզում է երկիրը կայանա, երկխոսությունը կշարունակի, եթե չէ մի հատ առիթ կմոգոնի, մի հատ կիքս կստացվի եւ երկխոսությունը կդադարի։ Սերժ Սարգսյանը մտածեց, որ արդեն դա իրան պետք չի։ Հավերժ դեպս հակն իրեն ազնիվ պահեց։ Չէ՞ որ խնդրել էին մեզ երկխոսության։ Թե լավ ուզում ենք շտկվի։ Լավ ասենք, խնդրել եք, եկեք։ Մենք այս երկրի ճշտամիները չենք։ Ինչ որտեղ իրավացեք, մեզ խափեցին։ Բայց մենք մեզ պահեցինք պարկեր ձևի, կյանքը մի օրով չի վերջանում։ Մեզ 2 րոպե ժամանակ են ունենում ինձ ներնեղում են։ Իշխանական երկրորդ կուսակցության եկեք միջապազանցեք, անձամբ ես, մերոնցի շատերը քննադատել են այս ընթացքում այս ամենը։ Այսինքն եթե դուք նկատի ունեք բարգավաճին, հա, մենք բարգավաճ հետ ոչ կոալիցիա ենք մտել, ոչ բան, մի շտաբի սահմաններում աշխատել ենք։ Այո, հստակորեն շեշտ դրելով հանրապետականի քննադատության վրա։ Բայց արաբների բարգավաճի մասին ասել ենք շատ ավելի քիչ։ Շատ ավելի։ Հասկացա, հիմա ափսոս որ ժամանակը չի ներում, այս խմորումները ուր են տանում, այսինքն տարբեր մեկնաբանություններ կան, հա, մեկն ասում է փլուզվում է հայազգային կոնգրեսը, մյուսն ասում է ոչ, վերակառուցվում է, մինչև նախագահական ընտրություններ վերակառուցվելու կամ այսպես ասած ռեստարտ լինելու հնարավորությունները կան, սա էլ ասենք ավարտենք, ասենք։ Սա նորմալ է, հայազգային կոնգրեսը հիմնականում կպահպանվի, կարծում եմ կաշխատի, կաշխատի եւ ուժեղացած դուրս կա։ Սա նորմալ է։ Իսկ նորմալ է նաեւ որ մարդիկ դուրս են գալիս, որովհետեւ որոշները շատ դժգոհ են սրանից։ Պետք է մենք իհարկե նրանց բացատրում ենք, ասում ենք ցավում ենք, դա ճիշտ չի ձերիս համար այդ որոշումը, բայց ի վերջո ազգային կոնգրեսը ասամենից ուժեղացած դուրս գա, դրանում չի կասկածվում։ Ուժեղացած դուրս գա նախագահական ընտրությունների մասնակցելու։ Հուսով եմ, որ հա, այդպես եմ ես մտամ, ես ամեն ինչ կանեմ դրա համար, դա հնարավոր եմ համարում, դա ես հնարավոր եմ համարում։ Լավ, հաջողություն ձեզ, սպառվեց մեր ժամանակը, շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ շնորհակալություն։ Այսքանը երկրի հարցի ծրագիրներ եթերում, ես զրուցում էի նախկին վարչապետ, հայազգային կոնգրեսի անդամ, ազատություն կուսակցության նախագահ Հրանտ Բագրատյանի հետ։ Լավ մնացեք։